Յուրաքանչյուր 16 տարելրասած քաղաքացի իրավունք ունի ստանալ նույնականացման կարդ, որը տրամադրվում է 10 տարեվա վերականգնության ժամկետով և գործում է միայն Հայաստանի Հանրապետությունում։ Նույնականացման կարդ ստանալու համար գանձող պետական տուրքը կազմում է 3000 ՀՀ դրամ, որը այն քաղաքացիները, ովքեր առաջին անգամ են դիմում նույնականացման կարդ ստանալու խնդրանքով, տրվում է բացառապես անվճար։ Պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 26-րդ հոդվածի համաձայն նույնականացման կարդ ստանալու համար պետական տուրքի վճարումից ազատվում են աղքատության ընտանեկան նպաստ ստացող ընտանիքի անդամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և առաջին անգամ նույնականացման քարտ ստացող Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, որոնք 16 տարին լրանալուց հետո չեն ստացել Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր։ Հիշեցնենք, որ նույնականացման քարտ ստանալու համար քաղաքացին պետք է ներկայացնի հետևյալ փաստաթղթերը. դիմում, անձնագիր կամ ծննդյան վկայական, Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ նախատեսված ինքնությունը հավաստող այլ փաստաթղթեր, զինվորական հաշվառման փաստը հավաստող տեղեկանք, բժշկական բնույթի համապատասխան փաստաթուղթ, ինչպես նաև պետական դուրքի վճարման անդորագիրը։